Կախիչների շղթան Աշխարհում օգտագործվում են շուրջ 8 միլիարդ կախիչներ։ Այս փորձության ընթացքում մասնակիցը պետք է օգտագործի դրանցից 6-ը։ Մասնակիցը պետք է կախի դրանք մեկը մյուսի վրա վարակույրի համար նախատեսված քիվից, այնպես որ կախիչները լինեն մեկը մյուսի կենտրոնում, այլ ոչ թե անկյուններում, այսպիսով պահպանելով դրանց հավասարակշռությունը։ Ճշգրիտ տեղադրումը չափազանց կարևոր է, քանզի հակառակ դեպքում դրանք կարող են փուլ գալ։ Փորձությունը 60 վայրկյանի ընթացքում չհաղթահարելու դեպքում մասնակիցը կձախողի այն։